Против нет, воздержавшись нет. Принят единогласно. Думан Миядзайн վավերացրել է Դոնեցկի, Լուգանսկի, Խերսոնի և Զապորոժիայի Ռուսաստանի կազմը ընդգրկվելու մասին պայմանագրերը. Խերսոնը և Զապորոժիան կընդգրկվեն Ռուսաստանի կազմ ներկայիս արձանագրված սահմաններով, իսկ Դոնեցկի և Լուգանսկի սահմանները կամրագրվեն նրանց սահմանադրության համաձայն. Ըստ պայմանագրերի շրջանները կպահպանեն իրենց ներկայիս անվանումները, իսկ բնակիչներին հեշտացված կարգով կտրամադրվի Ռուսաստանի քաղաքացիություն։ Դաշնության խորհուրդը փաստաթղթերը կդիտարկի հոկտեմբերի 4-ին։ Պաշտոնական Կիևը և մի շարք երկրներ խստորեն դատապարտել են չորս շրջանի ընդգրկումը Ռուսաստանի կազմում, դավորակելով բռնակցում։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև հակամարտության գոտում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մասնակցության հարց օրակարգում չկա, հայտարարել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Ռուսաստանի կազմում Դոնեցկի, Լուգանսկի, Զապորոժիայի և Խերսոնի ընդգրկվելու հարցով հանրաքվեների արդյունքների կապակցությամբ Ղազախստանն առաջնորդվում է պետությունների տարածքային ամբողջականության, ինքնիշխան հավասարության և խաղաղ գոյակցման սկզբունքով, միջազգային իրավունքին և ՄԱԿ-ի կանոնադրության համապատասխան։ Ընդհանուր առմամբ ՀԱՊԿ պատասխանատվության գոտին հստակ որոշված է, ըստ կազմակերպության անդամ երկրների միջազգային օրենքի ճանաչված տարածքների։ Հավաքական անվտանգությունն ապահովվում է միայն այդ տարածքների ներսում, պարզաբանել է Այբեքս Մադիարովը։ Մոսկվան ուշադիր հետևում է ՆԱՏՕ-ին միանալու Կիևի փորձերին, հայտարարել է Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի խոսնակը հիշեցրել է, Դաշինքին անդամակցելու Ուկրաինայի ցանկությունն է եղել հատուկ ռազմական գործողության պատճառներից մեկը։ Նա անդրադարձել է նաև Ռուսաստանի կողմից միջուկային զենքի կիրառման հնարավորությանը, հավատացրել, Մոսկվան նման քայլի կարող է գնել միայն համապատասխան դոկտրինի դրույթների համաձայն։ Ըստ ռուսական միջուկային դոկտրինի, միջուկային զենքի կիրառումը հնարավոր է, եթե թշնամին զանգվածային ոչնչացման զենք օգտագործի Ռուսաստանի և նրա դաշնակիցների դեմ։ Եթե Ռուսաստանի և նրա դաշնակիցների վրա բալիստիկ հարձակման մասին հավաստի տեղեկություններ ստացվեն և եթե վտանգվի երկրի գոյությունը։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը դիմել է Վլադիմիր Պուտինին և Վոլոդիմիր Զելենսկուն, կոչ արել նախագահներին վերջ տալ արդեն 7 ամիս տևող հակամարտությանը և վերսկսել խաղաղ երկխոսությունը։ Միջազգային հանրության մյուս բոլոր ներկայացուցիչներին հորդորում է մանել հնարավորը դադարեցնելու պատերազմն առանց վտանգավոր էսկալացիաների։ Ուկրաինայում կործանարար և վտանգավոր զարգացումներ են ընթանում, դա շատ մտահոգիչ է, ընդգծել է Հռոմի Պապը։ Նա նաև կոչ է արել հարգել մարդկային կյանքերը և երկրների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Իրանի միջուկային ծրագրին վերադառնալու շուրջ Վաշինգտոնի և Թեհրանի միջև բանակցությունները շարունակվում են Եվրամիության համակարգողի և այլ միջնորդների միջոցով, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Նասեր Քանանին հավելել է, որ քննարկվում է նաև հակաիրանական պատժամիջոցների չեղարկման հարցը։ Նա հավատացրել է, Թեհրանը վճռական է տրամադրված և ցանկանում է կայուն համաձայնության հասնել։ Լիանա Գասպարյան, Լուրեր։